Վանացայն են գշարունագենք մեր հաղորդումը, սիրելներ, եթե ժպիտս կտեսնեք, վստակ հիծակ, որ կովս Նժդեհը նստած է, բայց սիրելիներ, մեկ հատ մեր նստվածքի, եթե թի աչիս Վարդանը, ծախիս Նժդեհը, իշխանը, եթ Ճաշարամը հասա առաջին օրը, բարև ձեզ ասի մուտքին։ Բարժություն է ղերը։ Վեց ամիսը միան բարև ձեզ գսես, բոնժուր եվ այլն չի գա։ Հոնքացի բոնժուր ասիր։ Ասկիսպները, հա։ Ասիր, բոնսվար բոնժուր։ Յանի, մենք գսենք, որ մեր ունգնցիրներուն նաև հիշեցնենք, որ Վանացայից մատեդույ էչով այս պահուս կնակ է դեվիր մեզի։ Մեծ-մեծ ուրախություն այսօր մեզի համար, որ գյուրընգալենք, արդու գսեի, որ նախկին բաշտոնագից մենք արդու գսենք, որ հոս ես անցնական պատճարներով, ուրախ պատճարներով ադալսենք, ուրախ արիտով լիպանանգը կտնվիս, վեց ամիս հեղավ արդեն, վեց ամիս հեղավ։ Իրականությունը ճիշտ թվականներով է տեպիտ խոսինք, հոգդեմպեր 20-ին վեց ամիս կլա ճիշտ, 20 օրը այսինքն հինգ ամիս և կանի մոր, դասը որ, դաստի ինգ որ։ Շատ լավ։ Նախ մեզի ադորմասին խոսիր, ինչպես էր եվ որ հասար և տեղափոխվիլ այսինք, որ պետք ես է, որ դու հիմա այլվս հաստատված ես Հայաստան և Հոմբիրի աբրիս, ոնգ շարունակ ես այսինքն։ Հիմա դու հոս սպոսաշրջիկի պրև եգար, առաջ սպոսաշրջիկ Հայաստան գերտայր, հիմա հոս եգար այդպես, չնաց որ դունը տեղըտ հոս է, ընտանիքը հարազատներըտ պոլորը հոս են։ Ինչպես էր անցումային շրջան այդ փոխանց հոն հասնել են ետքը դժվար եղավ։ Իրականությունը չէ, գիտես ինչը դժվար չեղավ, նախ կորձս, ամենա ինթյուրացնողը թումոն էր ինձի համար, որովհետև թումոյով որ ճամփորդեցի և ես հոս թումո գաշխատեի արդեն, իրականության մեջ անցումը թումոյի ճամփով, դեղ մկացի, որ անձանոտ չեմ, դեղ մկացի, որ բոլորին ծանոթեմ, կորձին ծանոթեմ, ճիշտ է տարբեր կորձ գնեմ, ինչ որ թումո Բեյրութ գնեի, հիմա թումո Երևան կամ թումո Գետրոն չեմ ներ, բայց այդ անցումային անկրվանը թումոն օգնեց, որ ավելի հեզասա ընտանա, ավելի հանգիստ ընտանա։ Գա նաև վստահ պար դժվարություն, որդև ոչ է դժվարություն, վարժվելու հարց, վարժվիլ, դարպեր գյանք է, պատշաջիլ է կիչ մայ, որ կանա լսենք, որ կանա լսենք, որ Հայաստան դասը անգամ այցելած եմ արդեն ավելի ալ այցելությունս էլով, բայց ապրելու, Հայաստան է, անի ադալ թույրին է, սինքը լեզույի հարջուլիս, գահասկնաս պոլորին, գգարտաս, ասենք բետագան թուղթերու, եթե որնակ թիմում բիտնես, պա ատ պոլորը կեզի համար թույրինում։ Հայերեն խոսելու մանավանդ ես նգարելու կործով գրնամսել, որ պարեր գան, թրմեր գան, որ մենք անգլերենը գան, վրանսերենը գամ առապերենը կործածենք, նույն նալ Հայաստանի մեջ ռուսերենը կործածվի, ադե այսինքն, բայց վարժվեցա, նաև շատ լիպահանահայ ընգերներ ունիմ, որ իմ ընգերներ Վերջի-վերջի, այո, եղպայրս հոն էր արդեն, մայրս հետս կիրավ, միասին կացինք, և իրապես վարժվիլ գա, գյանքի ծևին վարժվիլ գա, աբրելացևը, որդև ճիշտ է, ինձի գարձնեին Հայաստանի ինգերներս, որ ինչպես գրծար հիմա լավ է անիկա, հիմա այլևս ես անոր վարժված եմ։ Ապես է, ադոր գվարժված, ոս եգար բուրջամոդի չնացր, այդ օրերն ան չէ մնացին բուրջամոդի։ Չէ, բայց իրաբես հոս ավելի գսկաս երգու շապտի է, ուրպատ է, հինք շապտի է, լիպանան չէ։
Ինչ է։ Մի ամբողջ։ Բուրչամուտ։ Բուրչամուտ, երևի, երևի։ Ատունինը գոհ է, բուրչամուտ։ Ես սերենք, չէ, ես Անտիլիասի մեջ ոչ 27-ին եմ, ոչ 37-ին, ոչ 37-ին։ Ես բուրչամուտ աբրաձեմ։ Անոր համար ես եմ։ Երբ որ տունոս ես, ծանոթը դարի, բուրչամուտ, բուրչամուտ կգիտնաս միան։ Բայց իրաբես Թյուրին եղավ, այսինքն ճիշտ է, յանքին միտ վարժվիս, հիմա ավելի վարժվելիք բաներ կան, բաղն է։ Որտեղ։ Չէ, ես հոս չեգած, հոն Հայաստան։ Բեյրութ ինձ ցմերը գահակվել, հոն սկսած եմ հակվելու արդեն հիմա։ Հա, արդեն աշունեմ։ Գործընկերներուս հարցուցի, որ եթե ես հիմա ամեն հակուստը ասեմ, ամեն հակվեցա վրա-վրա, հետո տեք դեմ բերի ինչ մի դեմ, ասին դրված նույները, բայց մեկ հատ նոր վերարկու գուզես, նոր գոշիկ գուզես։ Գոշիկ մեջը փուրտ գոշիկ։ Բայց իրապես ես հոն արցանգել լամ բաղին։ Հիմա, հիմա։ Հիմա արցան, հիմա արդեն արցանգել լամ։ Տեք դեմ բերի երկու բաս։ Բայց մի քարուրի։ Իրապես չէ վարժվել է, բայց երբ որ վերադառնաս 6 ամիս հետո հոս հիմա ճիշտ է լիփանը շատ փոխված է, այս 6 ամսով մեջ շատ ավելի փոխված է, բայց բան մը գա որ նաև 28-ը դարի որ հոս աբրաձես։ Ես հիմա ինձ համար ոչ, ասի 6 ամիս երթալս չեմ սկար հոս երբ որ եկա։ Իգածիդ պես։ Դա նույնն է։ Հասածից պես շատ նույնն է։ Շատ ամեն բան նույնն է ինձ համար։ Ասի նույն ջանկիս հետ կապ։ Դեղը գմ, աստեղեն օտոմբի դառնեմ, ասեն ազդուն, ասեն աշաշարանը, հետո հարազատի գաթոյ գոսարը։ Դա փոմը չէ փոխված։ Զորական, շատ զորական։ Փոմը չէ փոխված, այո։ Մի դիսեյ որ դիպանան երբ որ հասա, վստահ եմ որ հիմա հոն ապրելով կոնե տուն պետք է ասել որ երկար ժամանակ վստահ եմ որ գհետևի Ստիփանանյան լուրերը եւ այնպես միջով որ գդրված ես մենք արդեն անդադար գապի մեջ ենք պետք չունիս արդեն հարազատներդ հոսեն հետո ընկերային ցանցալ պետք է ասել որ արդեն արի չդար քեզի որ Լիբանանեն գդրվիս ծևովման բայց ստեմ որ ինչ որ գլսես արի պիտի հարցնենք ես մենք հաջող մեր հյուրերուն կհարցնենք որ աստեղեն գերտան Լիբանանի մասին լուր գլսեմ եւ որ կանադիկա 1 հոս 5 on 10 բադիգը գլա on 50 սունը գլա արդյոք տուն երբ որ օրինակ համար հոստեղեն լուրմը լսես կամ պամոհոն այդ նումը դա քիչ արդի գաբրիսկա թե ես անստաբես ոչ իրականում չի հասարը բայց գիտես որ օրինակ ատկանը ատկան է չէ ադե ճիշտ ադե որ գիտեմ իրականությունը ինչ կգրնալա հիմա ճիշտ է երբեմն ավելի կմտահոգվես հերույ ես օրինակ Տրիպոլիի բայթումը որ եղավ արավոտյան արտընցանք եւ այդ բայթումի լուրը արինք բարելանյութի հետ կապված եւ այլն սկիզբը ճիշտ է Գիտես որ դերևս լուրերը ավելի գմեցնեն կամ ինչ որ քեզի գահացնի իրականությունեն քիչ մնալ ավելի է բայց գմտահոգվիս ճիշտ է բայց ես անձնապես գրնամ ասել որ գրծա հատ բանը զանազաներ բայց երբ որ հերույ ես եւ ինչ կտամ բանը գլսես սկսես ավելի մտահոգվիս գուզես արագ պատասխան ունենալ գիտես որտեղ չես կմնար ելել երթալ բայց ինքը դարբերությունը այդ է որ նշտեր մեր սոցիալական ցանցերում վրա է ասես ինչպես որ հոսեր անապ չէ որ հոսը լայր հատ ակարի բայթումին ադեն նույնն ինչ որ լսեցիլոս ավելի լսես բայց օդարին համար երբ որ օդար լրատվական աղբյուրները գառնեն լուրը ավելի մեծված ավելի ծանր գտվի ճիշտ է իսկ երբ որ արդու գփանաս համագարկիչդ եւ գտեսես որ Daily Mail-ի Երևան լուրը տրած առաջին գլխավորը Daily Mail-ը գփանացածի պես լաբանան գսե Երևան բաժնի որ ինչպես դրոցներեն հանեցին եւ հիմա ճիշտ օրինակ Հայաստանի իմ ընկերներս քանի մոգի արդեն գրգեցին լուրը որ օքեյ է քեզի մոդե եւ այլն հիմա ճիշտ է բացատրեցի որ գացությունը վտանգավոր էր Երևանը այս մեզի մոտ հիմա հա ամիջական մոտ է բայց քաղաքին համար շատ վտանգավոր է ուրիշին համար ասինքն միջանալ է Բեյրութը իրենք կլսեն դուրս միացան նաներ խնդալի կրե որ ասես որ մոդ է իրենց կո մեկ ժամ քշելը մոդ ամենամոդն է գիտես մերկով ասես թե որ չէ մեզի մոտ չի ասեն 10 վարգյան գիտես յեդեվի տաղա աշովի հիմա վարգյանի եւ երկ վարգյանի խնդիրը եւ ռոբեի խնդիրը Եվ գործի սպերումով գիտես Վարգյան Ռոբե մենք վիդեոյի Վարգյանով խոսինք ուրեմն գարցնեն Նժդեհ քանի Վարգյանը վիդեո քանի Ռոբե կամ վիդեոն որքան է գսեմ ես գսեմ 3 Վարգյան ասած սենյակի մեջ մեկը լրջուն եմ նայվածները գսեցին 3 Վարգյան ինչ ռեստուն աշխատիր գիտես բայց հետո գսեմ չէ մեր Վարգյանն եւ այդ հարցը գլուծվի Վարգյան Ռոբե մեր Վարգյանն Երեք է որ կխոսենք իրեն, ամեն մարդ տեսնա որ նույն բանը գրեց իրեն, երեք որ նշտե ինչ ու դիեգա դակնու վրա արի երկերը։ Չէ, ամեն մարդ քեզա դիգա։ Հիմա բարն։ Բարն, ինչ ու նշտե եկա մեսաջ չեմ խառնեցի։ Իրա բանը չէր ես։ Վստահ եմ։ Հա դու ասիկա բանը չէր։ Ասենք որ իսկապես երեք է որ բոլորը ապրեցանք մալավանդ նկարները, միտքս կա որքան նկարներով վրա ես երթուն գետրոնանային քաջախ, որովհետև քու կորձը դնայ
նկարներու, լուսանկարներու եւ վիդեոներու հետ կապված, միշտ Նժդեհը գխոսեր, որ նկարը որքան աստեցություն կգրնա ունենալ, իսկ երեկվան նկարները ահավոր վիճակը ստեղծեցին եւ ոչ միայն, այսպես Լիբանանը կարդեսի վրա գտնե երբեմն մեկ նկար, ամեն երկրի բարակային նույնն է, ժողովուրդ մգացություն, մտեպք, մտեմք, որում մասին մարդ չի լսած չեր գիտեր, մեկ նկարով գրնա աշխարհը արճակ դառնա։ Երեկվանը ա դպրոցական աշակերտներ աշակերտներուն նկարներն էին գալիս։ Եվ բանակի զինվորներուն։ Այդպես օգնեցին դպրոցականներուն կամ հասարանի նկարը կամ աշարժին եւ բավարարած նկարները հաճում երեկա դի։ Իսկ մեկ նկար կա, որ չես կնար աստել վրաս այդ նկարով, այդ ալքու հավու շաուրմայի նկարը դե։ Շաուրմային հետ։ Ինչպես չեմ գնալ աստել։ Իդի մեկ կամ մեկ համոզվիս, որ շաուրման միս կլա։ Հա, սիգա դարիներու ասվեջ ասնեշեն վեջ վիճաբան չէ։ Ասվեջը երկու հիմա չէ։ Երբ շաուրմա գսենք, միս գսենք։ Միս շաուրմա։ Ես պատասխան չունեմ իմ հավատը։ Միջա Հայաստան խոզի միսով ալկա։ Այո, չէ։ Բայց Լիբանանի շաուրման չի գա եւ արաբական, որովհետեւ այսինքն այո, հա համերու կամ համեմներու իմաստով ճիշտ է մերկով։ Շատ կարևոր քննարկում է ասած։ Այսինքն կարևոր նյութը, ասենք մերուն կընդդիմեմ, համերը սպասեն, բայց վարտան պատասխանը ունիմ։ Քիչեթ, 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 նախսենք, որ եւ Նժդեհ այսօր ձերքերը լեցուն է գա ձեր մերկով։ Այո, շնորհակալություն։ Մեզի դոնատ, եւ ինքը գիտե որ ես դոնատ շատ կսերեմ։ Եւ ինչու, բայց եկ։ Այո, այո, էսե, անա։ Երկրորդ բաժանը աներ, որ Վարդանին մեկ անգամ որ հյուրընկալեցին դիպրեվին, եւ որ ես ծագավին գխոսեի։ Չէ, Վարդանն ալ ինձ միշտ դոնատ կփա։ Այո, Վարդանը մեզի օրին դոնատ սպերավ։ Հիմա ես իբրև հյուր եկա Վարդանին հետ հարցազրույց ունի։ Փոխատարելու ադի։ Յանքը ինչ անի վեկ, դես հատ անի վեր։ Է լավ, եղավ, կեվոր մարելու նայր միկրոն, սկսանք։ Չեն։ Կադագե ասպաշին, որ դեմ նշտա ասես խոսելու սկսի, մենք սովորաբար DJ-ին ասենք։ Մարե, եւ գմարեր Սեվագա, հանգասկաց գմարեր։ Բայց իրա մեծ բորքան հաջելի է ասրույց, հիմա մեր ուղընտիրները մի ցենիշտ է եկել մստեր գխոսին եւ այլն, բայց իրա մեծ կարող է։ Ադի գսենք, արդյոյալ գսենք, որ մենք կփորձենք իսկապես հիմա մարդիկ հաջող կգնա դադմինք, որովհետեւ շփախտապա որ երկին ինչ վիճակի մեջ է։ Մենք կմոռնանք որ Արավոդյան հայդակիրը եւ մենք փորձենք մեկ մեր գարելին անել այս իրավիճակեն, ոչ թե պիտի մորցնել դանք, որովհետեւ ով գրնա մորցնել։ Աստեղ է դուրս ելածի պես բենզինի խնդիր ունի, ջուրի խնդիր ունի, էլեկտրական խնդիր ունի։ Իսկ եթե որ մի դի խոսենք իչ մահ անցնի քիչ մահ հայաստանյան իրականության 3 գիշեր արդու այդ մասին ալ պիտի խոսենք, ես բահեցի որ հիմա խոսենք, նորեն արցախյան սահմանի վրա զինվորներ վիրավորվեցան։ Մեզ քիչ մահ զոհերեն լուրջ ունենք, մենք վիրավորներ ունենք։ Ես բայց աղբյուրը հստակ չէր, այսին սկրինշոթ մներ որ գրնա։ Չէ, իրենք շատ, եթե ունի մեկը դերևություն թողես մեզի, այո։ Հասան։ Ճիշտ է, ես ալ ինչ որ դեսա գսեմ, սկրինշոթ մներ ոչ աղբյուր մլուրի։ Շատ լավ, մեզի քիչ մը հայաստանյան, բաթմե մեզի հայրենիքենը քեզ իսեք։ Բաթմե մեզի հայրենիքեն, ինչ է գացությունը եւ արդյոք 44 օրիա բադազմը մենք այդ օրը խոսեցանք միասին։ Հատկապես որ երապլուրը ինչ պատկերը ստացած է հիմա, մեզի հիմա հոսես տուն անցամբ մեզի ներգացուր քիչ մի իրավիճակ հայրենիքի։ Իրապես ուրի գսեի, հիմա գիտես կնատածություններ կամ լուրեր գտեստենք հատկապես որ ցանկը գշարնագեն մարտիկ ինչ սրդով եւ այլն կամ ինչ դրամատրությամբ իրականություն մգա որ ցանկը գշարնագվի բնականաբար ինչպես որ Լիբանանի մեջ ցանկը գշարնագվի ագարագ այս բոլոր դժվարություններուն, բայց գա նաեւ իրականությունը որ ամեն մարդու հետ որ խոսիս 44 օրվա պատերազմին հետ առնչված բակմուչումը կամ տեպքը ունի։ Եվ մեկը նահատակ ընկեր ունի, մեկը նահատակ եղբայր ունի, մեկը նահատակ ծնող ունի, ամեն մարդ զավակ ունի, ամեն մարդ ծևով մը կամ բացմուճումներ, որ նահատակություն չէ, բայց բադերազմին աստեցությունները կգրեն մինչև այսօր։ Ընտանիքներ կան, որ բադերազմի աստեցությունը կգրեն մինչև այսօր, լա դիգա հոգեբանական կամ առողջապահական կամ ասին ֆիզիկական վնասներու։ Այդի իրականությունն է, ցանկը կշարունակվի, ճիշտ է։ Այսինքն հատկապես եթե գիշեր քինիի պարադոնի ժամանակ էր, որ այս աղամուկը բարձրացավ, որ ինչպես քինիի պարադոն, ես ապնյութերում մեջ չեմ ուզեր մտնել, բայց Եվոր Հոնգաբրիս կդեսնես նաև երկուկը։ Երկուկը գա, ասեց, շատ աստած է բադերազմը եւ բոլորին վրա աստած է։ Նաեւ սպիրկայերուն վրա աստած է, որովհետեւ անոնք որոնք վերադարձած են հայրենիք, ոմանք կացին արդեն գամավոր արձանագրվեցան, ոմանք ինչ-ինչ ծևերով օգնեցին, բոլորին վրա ծևով աստած է։ Եվ երապելուրի բատկերը, որը սիր արդեն իրապես որ կանալ նկարներով դեսնես, հոնե որ երտաս, հոնե որ իրապես, գիտես,
գսենք չէ, որքան հսկացական է մարմինը, այսպես գսկաս ծարսուրը, փշակաղվիլ եւ այլն, հոն եւ որ հասնիս, ուրիշ սկացում։ Հոնը որ գլրես, իրապես գլրես եւ ոչ մեկ բառ գտնաս խոսիլ, որովհետեւ հոն գտեսես ծավալը, իրական ծավալը, եւ որ գկալես, գկալես, գկալես։ Իրականությունը, իրականությունը։ Եւ գսկսիս դեսնել, որքան թեր նոր բաժիններ կան, նոր նահատակներու կերեզմաններ կան, շիրմակարեր կան, թրոշակներ կան, եւ ադիգա արդեն քեզի գասկցնե որքան թաժաներ եւ որքան ծաներ այս եղած 44 օրվա։ Դա մաս մնա դեր իրապելու մեջ։ Այո, գանվոր մեջ, արցախի մեջ կա Վրոշյան ժանգա, այո։ Ճիշտ, ճիշտ։ Իրականությունը այդ է եւ մեգը թող չէ որ ասինքն անհոգություն կա կամ բան կա, ամեն մարդու մեջ անպայման բացմություն մգա եւ գտեսնես բարձ սովորական քու ընկերը դե որ դու չես գիտնար բացմությունը, բայց ավելի մը դերմանալ այդ իդ հանգած գլսես որ իր եղբայրնա կացած եւ իրեն օրինակ 15 օր գապ չեն ունեցած եղբոր հետ, որքան դժվար գացություն աբրած են իբրև ընտանիք, այս բոլորը կան իրականություն մնե ոչ ոք կրնացածկել այդ մեկը եւ պատերազմի ավերները հստակ են բոլորի համար։ Տնտեսական ընդհանրապես երկրի գացությունը ինչպես է, այսինքն որքանով մեզի կրնասան։ Երկրի գացություն իրականությունը գտնամ սա իմաստով եւ կորոնա քիչ մը խոսենք հիմա որտեվ կորոնան կորոնայի իմաստով թիվերը բարձր են, շատ բարձր են։ Պատվաստը ստացող չունի։ Պատվաստը ստացողներու հարցն ալ գա, որովհետև հավատքի հարց կա, այսինքն գսեմ չեմ հավատալ պատվաստը։ Պատվաստը ինչ է։ Կամ ինչ նյութ պիտի դրվի, ադիգա։ Մենք հավատան որ պատվաստը մեծ մասը դիմակալ կորզածող չէ։ Ճիշտ է, չէին կորզածեր, բայց օրենքը ելած էր։ Հիմա բարդատիր եղավ։ Այո, այսինքն ես երբ որ Հայաստան գացի ապրիլին, այնադեն արդեն հանած էին այդ օրենքը, որ դիմակ գրելը բարդատիր է։ Ինքը սված էր օրենքը, որ փակ տարածներում բարդատիր է դիմակ գրելը, փածոտյա դերերը գրնաց չի գրել։ Այդպես էր օրենքը, բայց պատվաստի հետ կապված իրապես հարց կա, որովհետև ամեն բան գնեն, որ բացադրեն եւ գարելիություններ կստեղծվի, այսինքն ես իմ պատվաստս Հայաստանի մեջ արի եւ ջամփան կասկադի ծայրը ամբուլանսով, այսինքն դերեր գա, location-ներ գա, mobile պատվաստի, ցի բայման չէ կլինիկ երտաս, հիվանդանոց երտաս, ինչ որ drive through-ի բես։ Այո, դյուրիչուն, այսինքն ես դունեմ իջակայելով գացի կասկադ, պատվաստը ստացա, վերադարձա, այսինքն գա դյուրիչուններ եւ գա դարբեր տեսակի պատվաստներ, այսինքն AstraZeneca, Sputnik, Sinovac, Sinopharm, չինական այսինքն Sinovac, հիմա նաեւ Moderna-ն, Pfizer չի գա Հայաստանի մեջ, բայց մոդեռնան է որ նորմը դավարտել։ Մոդեռնան նոր է գա 50000 դոզ, բայց ժողովրդին մոտ գա իրապես այդ մտնոլորտը եւ սոցիալ մեդիայի վրա դիգա հավելի հատկապես հայգոյին մահանալեն այդ շատ տարածվեցավ նյութեր, որ պատվաստը ստացա ձեր չեր ստացած, բայց առողջապահության նախարարությունը բացադրեց որ գապ չուներ պատվաստին այդ ամեն բարակայ, այսի այդ մտնոլորտը գա, բայց հիմա օրենք մը գա, արդեն սկսավ ուժի մեջ է։ Ես ալ արդեն հոստիղեն ուղարկեցի, որ բոլոր հաստատություններում մեջ աշխատողներ ուր որ է, երբ որ հոկտեմբերեն սկսյալ կամ 14 օր անգամ PCR պետք է ունես եւ կուաշուտ PCR-ը, այո, նեգատիվ պատասխանով կորձի գրնաս մտնել թուղթով, կամ ալ պատվաստի երկու դոզերուտ, կամ եթե մեկ դոզ է երկրորդը որ դիարնես, այդ օր վկայակիրը գամ QR կոդը ինչ որ է եւ ադի որ ճունիս կրնաս նույնիսկ դուքանք վճարել թուն անցնաբես իբր անհատ եւ նաեւ ընկերությունը, ասի ինձ համար կգարձեմ լավ քայլ մնա, որովհետեւ պետք է այլևս ամեն մարդ բադմաստը դի օրենքները խստացվին, երեւի ավելի ժողովուրդը ասի կորոնայի հետ կապված, բայց դրոցները բացվեցան սովորական, այո, այո, գսեմ դեղեր գա, օրինակ թումոյալ թիմակ գրելը բարդատիր է, աշակերտները բոլորը թիմակներով են եւ թիմակներով գուքան տասերուն եւ տասախոսներն ալ նույն, այսին քոչերը կամ մարզիչները, բացօթյա դեղերը գտեսած մարդիկ չեն տրած, այո, բացօթյա դեղերը գանձը մինագեսեմ, մինագեսեմ, որովհետեւ սովորությունը նաեւ ուրիշ ու հյուրալ ունեցան, քանի մի շաբաթ առաջ էր, ասա որ երեսիդ գնային գսեմ որ ինչու թրած ես, ինչու թե գան գան ատեսակ գան, բայց շատ լուրջի առնոլ էր, ասին չեմ ուզել ընդառաջել, չէ, բամը չեք գնալ, լիպանանին եթե լիպանանին չէ, դեր մարտի չեն հավատալ պատվաստին, մարտի թեմ գխոսին, նույն ճիշտ նույն գացությունն է, բայց հոնը լալով գտեստես այդ բոլորը դնեսական, հիմա դա բար մեր հիմա թիվերը կանելավ, լիպանան, այո, լիպանանի եւ պատվաստներու, ադմիցե պատվաստը ստացողներուն թիվը լավացավ, վարակվողներու թիվն ալ նվազեցավ, ճիշտ է, պարկաստը զո եւ
համեմատաբար Հայաստանի, հիմա թիվերը ավելի վտանգավոր են Հայաստան։ Հույսով եմ, որ հիմա այս նոր օրենքով, որ պատվաստ պետք է առնես կամպիսի հար, քիչ մի ավելի թիվը բարձրանա եւ գարձեմ սկսած է բարձրանալ։ Անոնք երթան կպատվաստվին, որովհետեւ ամեն 14 օր անգամը PCR անելն է, թե ծախսալից է, թե ալ քանի օր։ Նույն բանը դիսեն։ Քանի է գարժը գտնալ։ 15 դոլարի շուրջ է գարժը։ Չէ, ավելի է, այսինքն մեկ անգամ որ ես էի, մեկ անգամ պատվաստ չստանալեն էլի միտքս հանգստացել, դու գիտես։ Զարմանալի չէ։ Գարձեմ մտիրներ նա գիտեմ։ Մի մեկ անգամը լավ է, ես ընդատրեցի որ կոնես։ Չէ, ինչեւ հիմա Հայաստան 3 անգամ ռացել, որով։ Բայց որովհետև ինչ գլա։ Բնավ զարմանալի չէ, օսիդի ունի։ Ընկերմն է որ մեկում հետ որ շփում ունեցած ես, ասեն դես։ Լսեցի որ իդքը։ Ինչալած բոլորս դույնը գնանք որ քանի անգամ ալ ես ըրի։ Բայց դու հանգստացնելու համար դու մի դես, գիտես այդ բոլորը, քիները 18000 դրամի ալգար 15000 դրամի ալգար, այսին 30 դոլար։ Իմ պատ գազեմ դոլարը որը դոլար դոլարով գսեմ։ Հա դոլար է, ինչ կնե հո։ Լավ, լավ, ոս ինձ լիբանյանը սեք։ 6000 դոլար։ Հայոց մերկով 50000, ուրեմն շատ սուղ գաշվես։ Այսին դոլարով հոն 1 բարյան 2 հոս սրեքնա։ Հա։ Եպես դոմսը որ կան է, դոմսը շատ սուղ է։ Տաշվախտապար դագամին։ Բոտնավային դոմսը սուղ է։ Հայաստանեն Բեյրութ միշտ սուղ եղած են, համեմատաբար ուրիշ տրիչներու։ 10000 դրամիա լսեցի որ Rapid-ն է տերևը։ Չէ, 20 դոլար, իի որ գարգար, այսին բայց նորեն package-ներ կան, եթե գրուպով երտաս, ասանք ինչպես որ հոս է, այսինքն գամպիրություններ, բայց հիմա գարձեմ ժողովուրդը ավելի պիտի երտա պատվաստի, որովհետև 14 օր անգամ դիգա անելը, այսինքն ավելի նախընտրելի է մեկ անգամ առնես պատվաստդ եւ ապա հովը լասան դեպի որ ամեմատ իր ազատ որոշումը ունի եւ նաեւ հոնալ ես իմ հոն եղածածը այդ կասկադի մոտ բժիշկ մնստած է բնականաբար որ ինքը այդ հարցումները դարձնե հոն նաեւ շատ քանի մոգի սա որ հաջիս հոս մի առներ պետք է տուն կլինիկ երտաս որ լսեց ինչ հարցեր ունի առողջապահական հասավ քեսերը դրե այսինքն ուղղություն կդրվի ժողովրդին այդ մտնոլորտը գա եւ կարեւոր է որ մարդիկ հավատան եւ իրենց որոշումով այլևս մեգումը չի բարդացրվի, բայց օրենքնալ արդեն ուժի մեջ է։ Դնդեսական բանի մասին նաեւ ասեմ, օգոստոսին շատ ቱրիստ ալգար։ ቱրիստները Հայաստան գտեսնես եւ ջամփան քալազադենոտ գսկաս որ կան ቱրիստ կա, հատկապես ռուս եւ արաբ։ Արաբ։ Լիբանանցի բավական։ Լիբանանցի։ Այո, լիբանանցի շատ գար արաբերեն են գտնած, Սուրիայեն նաև ቱրիստներ գար նորեն արաբերեն են գտնած, ասենք Խալիջի նաև Իմարատի երկիներեն գային նաև ቱրիստներ եւ դնդեսական ասես ջոխությունը գար հատկապես ճաշարաններու իմաստով ջամպաները լեցուն, այսինքն այդ աշխուժությունը վերակդաց է երկիրը եւ ադիգա լավ բան է, սայնը շատ սայնը միշտ, այո, այսինքն շատ լեցուն եւ բնականաբար մարդիկ գարցնեն, ճապոնցիներ կլան, չինացիներ կլան, ոչ ասած Հայաստան գուկան, ամեն դեսակ մարդալ գա, ճիշտ է, եւ հետաքրքրական մարդիկ գարցնեն, հա հյուսիսային տունալ ամեն օր գերտած, բայց ոն ապրելու է, որ սկսիս կփոխի, ջամփատ կսկսիս փոխել, որտեվ ոն շատ խճողված է, բնական երևույթ է, բայց լավ աշխուժություն մը գա։ Չէ, հիմա հոն գաբրիս նախ նման ցանկի պայմաններ դա կփոխի, ոչ թե ամեն ինչ հյուսիսային երտամ գիտես, դա սուրճը դուրս խմեսալ, ես դունդ կխմես, սուրճը խմես, եւ բետքը խմես, մայրը դա հետ դայլևս դունի համով ճաշերը գտես մորը։ Ուղերտանք ու ջազվե հաջազվե գերտանք։ Ճիշտ դունի ճաշերը գտես, հետո դա դունի ճաշ կդանի։ Կդանի։ Եվ գտածես։ Որովհետև ամեն երգիր ունի իր դժվարությունները, հայրենիքն ալ, մեր հայրենիքն ալ հասարակային ունի իր դժվարությունները։ Աշուշ, բնական է, երիխոնի օրաբրիս կգիտ։ Գիտ նասմիա։ Լավ, նստեք, անցնենք այս շաբաթա վերջին օքյանքից պիտի գադարվի այն ջարի մեջ, Գևոր Քաչյանի մահվան առաջին դարելիցին արիտով մենք Գևորգին մահվան գսենք, նահատակության օրը նշեցինք իր նահատակությունը, իրեն աշշտու շաքարի բացում կատարվեցավ, Հայաստանի չեմքերի եթե հետևեցար, հիշեցինք այդ օրը, որ թաղման օրն էր, մենք ես եւ դստեմ միասին անջար բարձացանք եւ այդ օրը մեզի համար շատ յուրահատուկ օր էր ամենի մաստով, հիմա գսենք ինչու ամենի մաստով։ Առաջին հերթին երբ որ հասանք, մեր առաջին դպավորությունը նկարներն էին, չէ՞, մուտքեն արդեն գտեսնես, որ հերոսի պես կթիմավորվի Գևորգը, ամեն դեղ իր նկարները եւ
քյուրի մեջ լրություն գիշես, գիշես նշտե։ Լրություն ամայություն քյուրի մեջ, տարօրինակ ամայություն, ոչ սովորական ամայություն, տարօրինակ ամայություն։ Եվ ամենա անշուշտ բավորիչը այն էր, որ մենք իր պապենական տունը կացինք, իր ծնող կինդունը, մորը հետ խոսեցանք, թաղի մեջն էինք արդեն, բացում էինք հետ կմտանք եւ մեծ ծիվով այդ օր հետեւողներ ունեցանք։ Այո, ճիշտ ասած, այն որ գիշեմ այդ լայվը, այդ լայվերեն եղած է բանացայինի, որ շատ ամենաշատ իրականությունը գարձեմ, եթե TV-ը դվյալներով իթ խոսինք, նավահանգիստի բայթում են նաև բայթումի վիդեոներում պարտադած ամենաշատ շիտված եւ տարածված վիդեոներ կա, որ Քաջյանի մեզի համար թշպախտ վիդեոներ, որովհետեւ գարձեմ բոլորին համար Երանի այդ վիդեոն չունենք, բայց այո, ճիշտ է, ամենաշատ դիտված վիդեոնը անցալ դարվա։ Չէ, ընդդակ, բայց գցնե կարևորությունը այդ օրը, չէ։ Այո, ճիշտ է։ Գևորգին եւ նահատակի մոր հետ խոսիլը այդ իր կարգին։ Ինչ քիշես այդ օրը։ Իրականությունը շատ ձանր էր նայ մեզի համար, որովհետեւ գիշես ճամփան գմտածեինք ինչպես միտը սկսենք։ Գիտես ուրին գսե տունը սկսի, հետո ես գսեմ ուրի լավ, երկուր գես սկսեմ, բայց ներս մտնելն ես իդ գիշես եւ ադան գրինք։ Ես էսի թուրսը բարեւ գսեմ, ներս մտնելն ես իդ տունbit խոսիս, որտեւ գիտես բանը դժվար է հատկապես դեսնել նահատակին մայրը։ Այս հայդակիրը մեր ճիշտ է, թե ուրախ ուրախ հայդակիրը, ուրախ բաներ կփոխանցենք, կփորձենք, ես է ուրին եւ տուն մտնողը ստեղծել դրամատրուժը։ Ամենավադորերուն գիտես, մենք մտնողը փոխանցենք, բայց այս վարակային, ճիշտ այս վարակային անգարելի է, որ ուրիշ բան մանել։ Չես կներ եւ միդի մտնես ընտանիքին կով թաղման օրը։ Անցի դժան շատ։ Ուրերը ստերեն, արաբերեն գերնե այսինքն, մեր արաբերեն ճանշնար։ Արավելա, ատերավելի լավ ճանշնար, ես ավելի նվազ ճանշնային, բայց եւ լման ջամպան այդ օրը վանացայինը որոշում արածել, որ միան Եվոր Քաջյանի երկերն է, ասենք թե մենք Վիկեն Զաքարյանին գիշենք ամեն տարի, Մհեր Չուլաջանը գիշենք, Կարոդը եւ այլն, գիտես 90-ական թվականներում մեր առաջին բադերը, ազատամարտիկները, մեր նահատակները, բայց անոնք չէինք ճանչնար, ասինքն հերվեն, չէինք ճանչնար, ես անսովոր չէի ճանչնար, մենք, այո, ես անցկոս, ես ոնակ չեմ ճանչած, ոչ Վիկենը, ոչ մենք, Եվոր Քաջյանի վարակային բոլորս կճանչնայինք, նույնիսկ եթե գրնալը մոդեն չէինք դեր, բայց Եվոր Քաջյանի փր նախ արվեստակ է երկիջ։ Միջանցնային, ադեր որ դժվար էր մեզ։ Շատ դժվար էր ընդանիկ ինքով մտնելը, մորը դեսնելը, առաջին խոսակցությունը մորը հետ իր քույրերուն հետ, նաև ընդհանրապես ընդանիկին կովը լալա հատվարյաններուն բավական ծանր էր։ Ետ գիշեմ նաև անջարի անջարցիներուն դրամատրությունը մտնոլորդը, ասենք հբարդություն նաև որ քյուրի նահատակներ, բայց բոլորն ասեին Երանի հբարդություն դերևս այսքան ծանր չլար, կամ այսքան ծանր չգշրեր իրենց վրա եւ բոլորիս վրա։ Գիշեմ որքան հետևեցանք թե թաղման արարողության, թե նաև վկայություններ արինք, լսեցինք, իդքը ես չեմ մոռնար յալոր մասին գրած էիալ հանդիպումը, որ եղավ հոնդերը Վաչեդալյանի եղբայրը, Վիկեն Զաքարյանի քույրը, Շակ Տաղալյանը, այո, Վիկենին քույրը, Վիկենին քույրը Հուրի Զաքարյանը եւ Գևոր Քաջյանի երկու քույրերը, երկու քույրերն էին։ Դասանք դեսա նստած են, նստած են միասին եւ այն ադեմ գիշեր վերադարձա, մեկ են գրեցի, այո, գրեցի ադոր մասին, որ գմտածե որ իրենք խոս իրար են, վստա պարալ Վիկենը Վաչեն եւ Գևորքը նոր միացած, Գևորքը որ նաեւ իրենց երկեր, իրենց մասին երկեր, այսօր իրենց հետ է Լիզբոնի երանամ։ Եմ մտածեցի, հա, Լիզբոնեն Արցախի առաջին դերևս 92-ի հատ Շուշիի ազատագրություն եւ այլն, եւ Գևորքը մտածեցի, որ որքան նման են իրարու, դարբեր ժամանակներու, իրարու դերևս չենալ տեսած, այսինքն դարիներու պերումով Լիզբոնը, Շուշիի ազատագրությունը եւ վերջին պատերազմը, բայց ասի հիմա միացան, միացան եւ ասի հիմա Գևորգ ցայմը ցկած բարձացան գերքը, իր շարժել ման երկինքը եւ օրին ճիշտ այս բարերով գրել էի, որ հավանաբար հիմա իրենք բոլորը պիտի միանան եւ այն ադեն է, որ երապլուրեն որքան ուժ պիտի կա մեզի եւ իրապես այդպես է, այդ օրը հատ պատկերնա չէ, դեսարանը շատ այսպես ֆավորիչեր գխոսին, գխոսին եւ գսկաս, որ մեկը մյուսին կմղի, եթե նույնիսկ բարերով չմխի տարեր, կովը գենալը, որ գիտես ես մալի եղբայրս
իմալ քույր, իմալ եղբայրս, գիտես, կովկովի գեծած են ատի։ Եվ նույն նպատակին համար։ Եվ նույն նպատակին համար, ասկան, երեք տարբեր սերունդ, եւ երեք տարբեր սերունդ են, այո, եւ նաեւ քիչ մի գտեսնես, որքան տաստիարակությունը գաստե, ասենք, ինչ գիտեմ, Վաճեին եւ Լիսբոնի դողոցնա դաբուչունը որքան աստած էր վստահ Վիգեն Զաքարյանի վրա։ Վիգեն Զաքարյանի վեց Իդգարքին անցի մնա դագությունը որքան աստած էր Քևոր Քաջյանի վրա եւ բնականաբար այդ դեպքը Քևորքիննալ մի դիասեր քալիք սերունդներու բոլորը բատմուճան այսինքն անցան ադիմաստով որ որքան վեհ նպատակ է այս մեկը եւ որքան քաջություն գուզե խոսիլը շատ դյուրին է այս բոլոր նպատակներու մասին դես մեր բարակային նշտե ես միշտ ալգեսեմ օրինակ մենք չորաչա ասի Վիգեն Զաքարյանին ծանոթ չէինք Կարոդին ծանոթ չէինք բոլոր մեր չէ Լիսբոն 5-ին ծանոթ չէինք, բայց հիմա երբ որ գնանք խոսին իրենց մասին, խոսինք գարձես մոդեն ջանցած են իրենց։ Եվ հպարտությամբ։ Եվ նույն նայես քրեցի անցան անգամ որ Քրիստը, Քևոր Քաջյանը եւ այդ բոլոր մեր նահատակները, որոնք բրոշանի մեջ թողված են հիմա, գնալալ անցնաբես չէին ջանչնար, բայց դակավին ժամանակունին ծանոթանալու է դերնի։ Եվ մեդակային ծանոթացնելու։ Ծանոթացնելու, այլևս ճիշտ բախմուճան մեզ, ինչ Թաթուլ Գրբեյանին ոչ մեկ ոչ ոք ճաշտար մեզ մե, բայց Թաթուլ Գրբեյան անունը նգարը, կամ ինչ Գևորգ Ճավուշը, ավելի է դեպի Եվրոպահ Կարեկին Նժդեհ, այդ բոլորը, եթե նայես հիմա բայց ճանչնաս, գարձես ճանչնաս, այդ նգարը դեսած մեզ հարազատի մը նգարը դեսնելու մեզ։ Անտրանիկն է գսած, անտրանիկ Եվ իր բախմուճունը երկը ամեն ինչ։ Այս ալ մեր տաստիարակությունը։ Եվ տաստիարակության շատ մեծ հիմա ասի ավելի, ասեն, բանը ամրաբնթող տաստիարակություն է ասի, հիմա այլևս մեջը չեն լրատ մեկը։ Չէ։ Ապես է, ադորեն, այդ է պատճառ, որ մեր նահատակները, երբ որ իրենց մասին կխոսինք մեր նահատակներուն, ոչ միայն հպարտությամբ կխոսին, որովհետև այո, ահա Վասիկ ասի, մեր դղաներ նահատակվեցավ, չէ, կհավատաս, երբ որ քիչմա ավելի անթին գնայս, քիչմա, այսպես, աչքետ քիչմա հերույ եթե պիտի նայս, կմտածես, որ գալի կորերուն քիչ առաջ ասի, իմիտ կսանի եկավ, առաջին օր մտածեցի, որ վաղը ասի, Քևորքի երկեց բոլորին նվիրված երկեր, իր մասին երկեր պիտի հորինվին, եւ եթե երիտասարդներ վաղը պիտի ասեն, որ իր քերեզմանի շուրջ պիտի խանտ պիտի ներշնչումը ապրին եւ պիտի ասեմ որ ես ալ գուզեմ իրեն պես նահատակվիլ ես ալ ասկին համար կյանքս պիտի դամ ինչպես որ Քևորքը դվավ կամ Քրիստը դվավ կամ մեր բոլոր նահատակները դվին հայրենիքին համար իսկապես դարօրինակ սկացում է եւ ասեմ որ նշտեղ հիմա որ գխոսինք այդ մասին 2020 տարին բոլորիս համար ինչպես ասենք դարօրինակ տարի ասենք չեմ գիտեր ինչ կրնանք ասեմ որ Ձաներ դարի փագեցին քիշես հոս վերջին օրը 31-ին այսպես դխրությամբ, ձանրությամբ փագեցին դժբախտաբար 21 տարին ճիշտ է դերևս ապահովական իմաստով կամ պատերազմական իմաստով եթե նույն բաները նույն դարողությամբ չաբրեցանք բայց դիպանանի գացությունը ալավելի վատ տարածավ հատկապես տնտեսական գացությունը եւ ըստ այն որ քեզիպես երիտասարդներ երբ որ ահավասիկ հայրենիքի մեջ կհաստատվին նոր կյանք գսկսին իրենց համար մենք ալ գխանտավարվինք ցեզմով եւ գսենք որ լավ է որ եթե նույնիսկ ասի եվրեմ պիտի ելենք լավ է որ հայրենիք երթանք ինչ է գարցիկը դա իմաստով երիտասարդներուն որքանով կքաչալերես եթե մտած իրեն մենք չենք ասել որ լիփանանը ցկենք երթանք բայց նաև ոչ ոքի գրնանք արկել կնալ եթե պիտի լքե երկիրը պիտի երթա եւ միշտ ալգեսենք ընկերակո փակրադունա իր խորսքի մեջ կշեշտե չէ հաջախ կսեր որ եթե նույնիսկ պիտի ճամփորդեք կսեր հայրենիք կացեք ճիշտ է վերապարայրավետն աշատ այս վերապարայրավետն որ գսե բնականաբար ոչ մեկ քաղուտ կուզենք բարբվի բոլոր քաղուտներում մասին է խոսքը վերջիվերջո հայության եւ հայաբահման գետրոններն են։ Սպիրկն է։ Բայց գսե եթե պիտի բարբե, գիտեմ, ռեգա պիտի ելնե, բայմաններով պերոբով երբեմն, ստիպված պետք է ելնելու լավ է որ հայրենիք վերադառնա։ Ես ալ բայմաններով պերոմով վերադարձած եմ։ Ոչ, բայց եւ միչե վերջին վարգան ես կրնամ վգայել, գսե եթե ունենար գարելյությունը նշել չի ճամփորդել։ Ես գսե, այսինքն ոչ թե որ Հայաստանը չեմ սիրել կամ կորձը չեմ սիրել, չէ, բայց պայմաններով Պերումով հոնկացած եմ։ Այսի իրականություն մնա եւ երբեք մադիս եդեվ չեմ բահվել, արդեն չեմ գրնար բահվել։ Այդի իրականությունն է, եսը սյուրի։ Բայց իրապես հոնաստատվել է հետ գրնամ վգայել, որ եթե դերմը պիտի երթանք, լավ է որ Հայաստան վերադառնանք։ Բայց հոնալ դժվարություններ կան, ասել իրականությունն է, որ ամենտեղ, ամենտեղ ոչ կգնա, նաև նորեն ասել որ անցնի լանոր վրա են, ամենտեղ ինչպես որ դժվարություններ կան, ամենտեղ ինչպես որ սղություն կա, ճիշտ նույնալ Հայաստանի մեջ կա։ Բայց եթե կորձ մգտնես եւ սկսես աշխատել, վերջիվերջո նաև այդ կողնագությունը գաբրիս, որ ծևով մը հայրենիքի հայրենիքիս կոկնես,
տերևս ամենա փոքր բանն է կուրածը, բայց լավ է որ, ասան կողունակություն մը գաբրիս վերջը։ Կարելությունների մեջ։ Կուներտրումը կպերեսը, կուներտրումը։ Բստի կամ մեծ։ Եթե ալ պայմաններով երումով հոնկածած ես, բայց ես հիմա շատ ուրախ եմ որ հոնեմ եւ գսեմ շատ ալ Թյուրին եղավ այդ անձումը, որովհետեւ Հայաստան էր։ Վստահ եմ որ ուրիշ երկիր եթե երթայի, շատ ավելի դժվար բիլի համագերբեի Գյանքին, գենցաղին, ասենք ապրելա ապրելա ոչին, այդ բոլորին դժվար բիդելար համագերբիլը։ Կոնե խորտ չեր քեզ։ Խորտ չեր, ծանոթ է եւ հիմա որ ավելի, այսպես գվարժվիս, ավելի շատ աջելի է։ Ես հիմա շատ ուրախ եմ որ այդ Գյանքին գվարժվիմ, Հայաստանի Գյանքին եւ առօրյա Հայաստանի մեջ ավելի շատ աջելի է։ Թաղերը այլևս ավելի լավ գիտես, օրինակ Թումոյի ջամպան, ես մեկ ջամպակ գիտեի, առաջին օրերը մի անգսեա ջամպեն դար ինձի, հիմա այլևս 10 ջամպակ գիտեմ գործի երթալու եւ ադիգա, ասենք բարձ ուրախություն մնե որ հարազատություն ոսեմ այլևս, ոսեմ կորձեն եթե ելես, ինչ գիտնամ ընկերներուդ մի դեստես, հոն մի դեստես ընկերներուդ, քաղաքը Երևանը, Գյուղերը, Գյումրի գայցելես, այդ բոլորը իրավես մտնոլորտ մնա որ հաջելի է, բայց ամեն մարդ նաև իր պայմանները պետք է լավ սերդե, քյուրինչե երգիր ցկելը, քյուրինչե դեպոխվիլը, այդ բոլորը որքան ալ գսենք լիբանանի գազություն ցանը երգիր փոխելն շատ դժվար է։ Եթե ջյուրին լալ արդեն ուրիշ ուրիշ է, բայց իրաբես ուրի ինչպես որ սիր, եթե մի երթանք եւ Հայաստան գրնանք երթալ, շատ շատ լավ է եւ կկաչալերես։ Անշուշ կկաչալերեմ, ես փորձառությամբ կսեմ, շատ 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 աջելի է եւ Գյանքն շատ աղոր է, հայրենիքի մեջ Գյանքը դարբեր է։ Անգասկաց, անգասկաց։ Էլեկտրական ճունունին մեկ բան մը որ լիբանանը կպնդրես։ Միա մեկ բան։ Լավ արծում է, լավ արծում է, միացա։ Միա մեկ բան։ Հիմա առաջինը ռիֆլեքս, եթե միտ պատասխանեմ, շաուրմա։ Ասի ռիֆլեքս է, գիտես բանը, պինգ-պոնգի պես մեկ կգա պատասխանի, հա։ Իրավ, իրավ։ Ինչ կպնդրես Ստեփանան։ Լիբանանեն։ Մտնոլորդը։ Իրականությունն է։ Միութենական ցանկը։ Այո, եւ ադիգա։ Գրաշա խանես 3-4-5 դասա։ Շատ գա, շատ գա։ Վերջի վերջո իրապես մտնոլորտն է որ մեջ գինա միուջենական, ցանկի մտնոլորտը, ընկերային մտնոլորտը, լիբանանի մտնոլորտը, այդ բոլորը մեջ։ Ինչամուտը։ Ինչպես։ Տադրա։ Հա, տադրա։ Հոն։ Ադիվիցե։ Հոն, դագավին, դագավին, դագավին։ Դիդեցի կանի մպան, բայց դեր այդ որը։ Դե սերդես կոր իհարկե նստե։ Դե դասանություն դժվար է հոն ունենք, որովհետև հոն նաև ֆուլ, այսինքն բանը կորձե, դառնում է որ արաբոդյան փորձ կնեն։ Ոչ, որ սիրողական է։ Բայց արաբոդյան փորձ կնեն, ես օրին փորձ կնեն, ես կորձի գլամ, այդ դժվար է։ Բայց մտնոլորտ գա որ երթալ դիդելու այդ վերջի-վերջո Հայաստանը գիտեք որքան։ Շագույտի երգիր է։ Շագույտի եւ արվեստի գոմը ամեն օր նորություն մը գա, ամեն օր բան մը գա, բայց լիբանանի մտնոլորտը գարոտնաս, վերջի-վերջո 28 տարի ցանկ հետո սաբրածես։ Դագավին 6 ամիս է միայն որ Հայաստանը գտնվիմ, բայց նայ։ Հալլետ, գիտես լիբանանս հալլետ հասար արդեն մորնա։ Չէ, ճիշտ ադե, որտեվ ես երբեք ադի չեմ ասել, հիմա գադագով ընկերներուս սկսեմ, որ էլեկտրագամությունը երթա այս շապատեսի, ինչպես գաբրի։ Գիտես ասմանը, գիտես ատվոր։ Մեգոր կածած գլան գոփի։ Սևագինալսի, սևագինալսի, այս ադի քնագանա պարադի գադագի բաժինն է, չէ իրաբես մտնոլորտը վերջի վերջո ցանկ է դե, ոսե 28 տարին եւ բուրճամուտը այս մտնոլորտը Ժամը ինքնին մա 29 տարեկան էս նշտե։ Եղա նոր։ Եղա նոր եղավ տարեթաց նոր նշեց, այո։ 10 անգամ էս իր 28-ը 25-ը։ Էս է 29 տարեկան։ Այո, չէ, բայց ասեմ 28-ն հոն հոսանցուց եմ, 29-ը հոն է։ 29-ը ես հոն եմ, չէ, եւ հոն նշեցի առաջին անգամ լալով։ Գալդարի ինչ մի դերքես։ Էլ չենք լինի 20-ը։ Էլ չենք լինի 20-ը։ Բոլոր բանը կնաց, package-ը վերջացավ։ Երկար տարիներ նշտե իրավ։ Ինձ համար ասեմ։ Իրաս բաշտոնական բանը։ Ամեն հաջերի փարը քիչ է, չեմ գիտեր։ Իրաբես ես այդ նախ գարոցած էի, հոստևեն խոսիլը, այդ օրը ուրինը դերացայլոն խոսեցա Երևանեն, բայց չէ, հոսը լալը ուրիշ բան է։ Դարբեր է նոր ստուդիոն չի դեսած, իրաբես դեսա շնորհավոր լավ։ Ձեր ստուդիոն քիչ։ Բզիկները, ասին ես ադիգ մտածեի որ լավ որ հոս չեմ ասում, որ բարելու դեր չեմ մնացած ինձ։ Ես որ չէ, չէ, գտնեի դու մի մտածիր, գտնեի քեզի դեր։ Ասի դու կտակորձե, ես ասում եմ։ Այո, եդեմս ինչև գլոր գլոր, այո։ Եթե ասի ստուդիոյի մեջ ես տուն եւ Հագապտեր ուգասյան գնախդրեմ Չերևա գալ նույնիսկ Չերևա եղած է Հարցազրույցի եկած է Տադրոնի մենք
մենք երեքս լավ նկատի չենք դնարան էլ քեզ արդեն։ Դեր չես ներգա ես, բայց շատ փոքր։ Եղած ենք դեռ։ Եղած ենք։ Չի բարոն Զաքարին էլ եղած ենք, ցար բարոն Զաքար, Հակոբ Տերուկասյան եւ դու Այո, բարի եկեք։ Շնորհակալ ենք այս արիթին։ Գործընկերներ չեղած, մենք նախ ընկերներ ենք։ Ընկերներ ենք։ Եվ վանացանն էլ մտնողը գստեղձե, միշտ, ասի միշտ ասած ենք, որ չես սկար որ գործի ուկաս, չէ՞։ Ես որին եմ։ Ընդանեգան։ Ես Հարցազրոյց լավ, երբ որ երկու շաբթի մի դսկսեի, Պադորով Հարցազրոյց լավ, իրենց որ ես ինձ դոնոս կուկամ։ Ես գելենք։ Գելենք այլևս։ Ես սեբագացուց մեկն եմ, որ եթե վառ նախաճաշի դինենք։ Նորակալ եմ այս արիթին եւ հույսով կեսի նորանոր հաջողություններ կմաղթենք։ Անգասկաց բեկչունի մսելու որ հոս դունը դե, երբ որ գուզես բարի եկած ես եւ Բյուզանդիան բարևներ անպայման եւ ինչ ասենք ուրիշ լավն ու բարին մաղթենք քեզի երկրին ալ այսօր հիմա հույսով եմ որ քիչ մի այսպես փոխվեցակ դրամատրությունները փոխվեցան քիչ մսերներ մենք մեր գարելին գնենք չի նշանակել որ այս մտնոլորտի մեջ չենք լավ պայմաններով լավ պայմաններով գնտունի քուսանք եւ ոչ զենքերով այո գրագոցներով հույսով եմ մնացեք բանացայինի ու գնտիր ինչու ինչու համար պետք է հբարձ սա ադա լիբանյան սովորություն է բայց դա զենքով դիմա զենքով սովորություն մենակես քես սովորություն փախտապար Այո, ինչ որ է։ Ժողովուրդ համբերություն, ապահով եղեք։ Ձեր դուները մնացեք կարելի եղած շապով, կոնե այսօր վաղը դերգսեք։ Ամեն իմաստով սիրելիներ, ապահով եղեք եւ շնորհակալություն ցանի հաղորդավարներուն, Քևորքին, Հագոբին, Սևագին, Վարդանին, Հուրին, Ժորժինան, ով մնացներս է բոլորին։ Վիրնան, այո։ Ամենով։ Ձեզ ուչուն։ Ձեզ ուչուն, բարի շաբաթավերջ ձեզ։